Փայլակ Ուրսյանն իր Facebook-յան էջում գրում է. «Բարբարոսներն ու մարտահասبانները զառանցում են, թե ժողովրդի մեծամասնությունը մոլորյալ է, որ նա իր ձայնը տվեց ինքն իրեն, այ քաղաքական մարմնավաճառներ։ Այդպիսի էլ չհասկացակ, որ ժողովուրդը զզվում է զեզնից, և նա երբեք չի մոլորվում։ Նա իր երկրի տերը, նա է հողի مشակը, իր երկրի համար կռվողն ու իր կյանքը տվողը, երկրի դարդ ու ցավով ապրողը։ Այս ամենը քիչ է, և դեռ ձեր նմանների зерքն է կրակն ընկել»։ Լավ, ինչու պետք է դուք ոչնչություններդ առանց քրտինք թափելու դղյակների ու մեծ հարստության տեր լինեք։ Իսկ նա ձեզնից ընդրակաշարք մուրա, եւ դուք այդ կերպ նրանց զայները կորցելով զարանցեք, թե իբր ժողովուրդը ձեզ զայն է տվել։ Եթե ուզում եք ճիշտը իմանալ, ձեր կողմից խափված այդ մարտիկ հիմա կրկնակի անգամ փոշմանել են, որ ձեզ զայն են տվել, իրանց գլխին փորցանք բերելու մեզել հետները կրակը գցելու համար։ Վերջում անբարոյականներդ հանդես եկ գալիս թե իբրև երկիրը կօգտանվում է իր երկրի իսկական տերը անկոտրունը։ Անսասան եւ ցանկացած Ժողովորդներ Տերը մեր երկրի ես 10 հարց ունեմ Ռոբերտ Քոչարյանին ընտրողներին խնդրում եմ պատասխանեք այս հարցերին եթե պատասխանեք այո դա կնշանակի որ նարեկ Սարգսյան նարեկ Սարգսյանը գրել է Ես տասը հարց ունեմ Ռոբերտ Քոչարյանին ընտրողներին։ Եթե դուք իսկապես շահագրգռված եք երկխոսության մեջ, եթե իրոք ձեզ հետ է քրքրում է Հայաստանի Հանրապետության շահը, մի բան, որին ես չեմ հավատում, սակայն ասում եմ, եթե, ապա խնդրում եմ ինքներդ ձեզ համար պատասխանեք այս հարցերին։ Եթե կպատասխանեք այո, դա կնշանակի, որ մենք երկխոսելու տեղ ունենք։ Առաջին Նիկոլ Փաշինյանը կորցանելով Արցախն ու հայ ժողովրդին դնելով նվաստացուցիչ վիճակի մեջ հազարավոր զոհերով եւ անկայուն սահմաններով ստացել է ժողովրդի լիակատար աջակցությունը՝ դուք պատրաստ եք ընդունել, որ հայազգը ոչ թե խելագարվել է, այլ լուրջ պատճառ ունի այդպես վարվելու համար։ Այո՞ թե ոչ։ Երկրորդ՝ Ռոբերտ Քոչարյանի օրոք ազատ մամուլ չի եղել։ Փակվել է ԱՄԿ+ը, ճնշվել են անձնդիմադիր լրատվամիջոցները։ Հայ ժողովուրդը հնարավորություն չի ունեցել լսելու ինդիմության ձայնը։ Նիկոլ Փաշինյանի օրոք մամուլը ազատ է եղել, թե դերձայնն է լսվել, թե իշխանության թե բոլորի։ Սա փաստ է, դուք պատրաստ եք ընդունել, որ հայ ժողովրդի համար ազատ մամուլը կարևոր բան է։ Այո, թե ոչ։ Երորդ Ռոբերտ Քոչայանը 3 անգամ վիժեջել է Արցախի հարցի նպաստավոր լուսումը 1997 թվականին, 2003 թվականին եւ 2008 թվականին։ Սա փաստ է, փաստը նաեւ այն որ Քոչարյանը 10 տարի եղել է Հանրապետության նախագահի պաշտոնում ու չի լուծել Արցախի հարցը։ Դուք պատրաստ եք ընդունել, որ երբ ինքը հիմա խոսում է Արցախի շահի մասին, անձիք ողջամիտ կերպով կասկածում են նրա ազնվությունը։ Այո, թե ոչ։ 4-րդ։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ բոլոր ընտրությունները կեղծվել են։ Հալուրավոր ապածույցներ կան լցոնումների, կարուսելների, ճնշումների, բաց քվիարկությունների թվերնկարելու։ Դուք պատրաստ եք ընդունել, որ հայ ժողովրդի համար ազատ ընտրության շանսը կարևոր բան է, այո, թե ոչ։ 5-րդ՝ նկատի ունենալով վերը նշվածը, պատրաստ եք ընդունել, որ ժողովուրդը ողջամիտ կասկածներ ունի, որ եթե Ռոբերտ Քոչարյանը կրկին գա իշխանության, ուրեմն կրկին կեղծելու ընտրություններ, ժողովրդին ձերկելով ազատ ընտրելու իրավունքից, այո, թե ոչ։ Վեցերորդ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կարիերայի ընթացքում կատարվել են բազում քաղաքական սփանություններ եւ տեղի են ունեցել տարօրինակ մահեր։ Սփանություններն ելնում են միշտ եւ բոլոր իշխանությունների ժամանակ, ցանկին թե Արցախում թե Հայաստանում Քոչարյանի ժամանակվա սփանությունների արցունքները զարմանալի օրեն ձեռնտու են եղել Քոչարյանին եւ ապա Սերժ Սարկսյանին։ Այսպես, հոկտեմբերի 27-ին Վազգեն Սարգսյանի եւ Կարեն Դեմիրճանի սպանության արդյունքում Քոչարյանը, որը փաստացի իշխանություն չուներ, փաստացի իշխանություն ստացավ։ Նրանից հետո մեկը մյուսի հետ վիճածան հոկտեմբերի 27-ի հետ առընչություն ունեցող բազմաթիվ մարտիկ ու հանցագործությունը չբացահայտվեց, իսկ 2006 թվականին հանկարծամահ եղավ վարչապետ Անդրանիկ Մարկարյանը, ճարապար բացելով Սերժ Սարգսյանի նախագահի աշտոնում առաջադրվելու համար քանզի եթե մարկարյանը չմաղանար վարչապետի տեխնացուն լինելու էր ինքը, այլ ոչ թե Սերժ Սարգսյանը, դուք պատրաստ եք ընդունել, որ ժողովուրդը ողչամիտ կասկածներ ունի, որ այդ սپانությունները կազմակերպել է Ռոբերտ Քոչարյանը, իսկ որինակ մահերն իրականում սپانություններ են եղել, որը դարձյալ կազմակերպել են Քոչարյանն ու Սարգսյանը։ Ես չեմ խոսում ապացույցների մասին, այլ հարցնում եմ՝ պատրաստ եք ընդունել, որ կասկածը ողչամիտ է, այո՞ թե ոչ։ 7-րդ Ռոբերտ Քոչեյանի 10 տարվա կառավարման ընթացքում Հայաստանը գնել է մի քանի անգամով ակա զենքեր, դինամոթերք, Քան Փաշինյանի կառավարության 3 տարվա ընթացքում դուք պատրաստ եք ընդունել, որ սա պարզապես ապացույց է, որ բանակի մարտունակությունը իրականում Ռոբերտ Քոչեյանին չի հետաքրքրել։ Այո, թե ոչ։ 8-րդ Ռոբերտ Քոչարյանի օրոք իրականացված ծավալուն ճանապարհինարարությունը ֆինանսավորել է Լինսի հիմնադրամը ամերիկահայ միլիاردատ իրոջ փողերով։ Դուք պատրաստ եք ընդունել, որ այդտեղ Քոչարյանի վաստակը չկա, ու եթե Քոչարյանը դրանով հպարտանում է, ինքը յուրացնում է ուրիշի վաստակը։ Այո, թե ոչ։ Իններորդ Ռոբերտ Քոչարյանը Երևան է եկել 1997 թվականին եւ այդ ժամանակ ինքը աղքատ մարդ էր։ 2008 թվականին Քոչարյանը մեծահարուստ էր, մուլտիմիլիոնատեր։ Ինքն է ընդունել այդ փաստը։ Այդ ողջ ընթացքում պետական աշտոնես զբաղացրել եւ բիզնեսով զբաղվելու իրավունք չունեցել։ Դուք պատրաստ եք ընդունել, որ սա կաշառակերության ու ղիղապացույց է։ Այո, թե ոչ։ Դասը Ռոբերտ Քոչարյանի օրոք կերծվել են ոչ միայն ընտրությունները, այլև վիճակագրությունը։ Հայաստանի տնտեսության աճը, բնակչության տիվը, ընտրողների տիվը՝ իեվս։ Դուք պատրաստ եք ընդունել, որ վիճակագրությունը կերծողի խոսքին չհավատալը նորմալ է, այո՞ թե ոչ։ Եթե այս հարցերին դուք պատասխանում եք ոչ, ապա դա նշանակում է, որ մենք խոսելիկ չունենք, քանզի մեր նպատակները տարբեր են։ Իսկ եթե այո, ապա ես սիրով եւ ուշադրությամ կը լսեմ ձեր հաստարկները, թե ինչու եք այդ անձին ընտրել ճիշտ համարում։ արգելի պարոն բաբան ուրախ եմ ձեզ տեսնելու համար ես ինչքան հնարավոր է հետեվել եմ ձեր քարոզարշավի նախադրական շրջանում եւ ափսոսում եմ որ ձեր քաղաքական փճախտարից խոսքար մտնելու համար հարաճիշտ արգելքը եւ այսօր հանդիպումն նախաձեռնել եմ լսելու ձեր տեսակետները հետագա քաղաքական գործընթացների մասին եւ նաեւ այն մասին, թե ինչպես կարող ենք մենք ինչ ֆորմատներ հնարավոր տեսնում, որպեսզի արտախորտանական անդիմությունը այդ թվում դուք եւ կառավարությունը փոխադարձաբար ավելի լեզելի լինեն իրար համար եւ եւ ինչպիսի հնարավորություններ տեսնում ին ես նակ կան առաջ ertin բոլորի շնորհավորում եմ 2008-ը որով իրոք մեզ բառասամցան տակետ մտել եւ հապականպես դա հառուցել է Հայաստանում մեծ ցույցեր approbation ձեր վրա որ զարգացման բալով պաշտպանված լինենք եւ ես ինքո իմ կողմից եւ այսэнерգի սակցն ու, ու շնորհավորում որտեվ բեկը կարողanak համախմբեք է սա մեր վիճակը եւ դրան պիտի գնանք ապագան՝ բարանդջուն մեզանից։ Բոլորը իմ կարծիքով իրանց ամբիցիաք բեկացած դնեն ու փորձեն համագործակցել հանու մեր պետության, հանու մեր ապագայի։ Իմ կարծիքն այն է, որ ներքին գայինությունը մեծ դժտուներ արուտելու, եթե բոլորս դիտակցենք ու հաշվանանք որ մեր պետության շահը դասենք ամենից բարձր։ Շարաչիներ, երկրորդ մեր տեսակետը մենք ամբողջ քաղաքական ըս պրոցեսի մեջ ներկայացրել են քաղաքականացենք ֆունդամենտալ են խնդիրները, ես կփորձեի ձեզ նշեի որ օրենսդրությունը, համայնդրություն եւ օրենսդրություն դա հիմքն է։ Այս ամբողջ վալյուերները իմիս կարծիքով եւ մեր թիմի դա գալիս ավել զրական բազայի անկատալիթ համ երկիմաստության երկիմաստության սալուժ խնդրեման եւ ընտրանքս որ այդական դա շատ խուժուշադություն դարձնեք պետք է մենք պետությունը հզորացնենք այդ ձև որ մարդ իր ամբողջ դրական ռիսկերը կարողանան ներդնել իран ոչ մի խոչընդոտ չլինի ըն չալիքը բոլորի մոտ կար համանապաղեն օրենքներով օրենսդրական ակտերով որ չլինի սակաս էի եւ ուրախ եմ նորից եմ ասում անկեղծ որ որոչ է կապչունի մենք իշ տոկոս ենք ստացել ինչ ա եղել ոնց ա եղա շատ որոշում ես բազումս ասել եմ որ գե այդ եւ են ճիշտ գտել այդը որ այդ ուղղությամբ են տեսել իրանց ապական գնացել են այդ ուղղությամբ դա պետքա բոլորս ողջունենք այլ որոչ ոչ թե մտածենք այլ փորձենք ինչքան հո կարող ենք օգտակար լինենք այդ ամբողջ պրոցեսին